լրջագություններ բարգեւում եւ գիտենք որ նախին առաջին դիկին ներ զբաղվում արդյոք դուք կփորձեք հասկանալ թե այնտեղ ինչ է տիրում եւ քանի որ շատ կարեւոր հարց է հա երկրի համար եթե դաթարի գործունեությունը բավական թվով մարդիկ այսինքն երեխա ունենալու այդ մի հույսից են զրկվել այս առումով ինչ որ տեղեկություն ունենք եւ ինչ արդյունք ճիշտ ասած շատ մոտիկից չեմ հասել տեղեկություններ ունենալ կոնկրետ այդ ծրագրի ճակատագրի մասին մեկ անգամ լսել եմ չեմ արդեն հիշում ինչ պայմաններում բայց բարձր լսել եմ որ խնդիրների առաջ են բայց ինձ թվում է որ նախարարությունն էր որոշել զբաղվել այդ ծրագրի շարունակությամբ ես ինչպես նշեցի մեր հիմնադրամի միջոցներով եւ օգնությամբ մենք պիտի լուծումներ փնտրենք եւ տանք հենց այդպիսի կարեւոր ծրագրերի համար այսինքն բոլոր նրանց որոնք հասանելի չեն լինի այսինքն եթե պարզվի որ պետությունը չի կարողանալու այդ ծրագրի շարունակականությունը ապահովել ապա մենք պետք է փորձենք իմեր ուժերով դա անել եւ ոչ միայն այդ ծրագրին է վերաբերվում առհասարակ բոլոր կարևոր ծրագրերին որոնք դուրս կմնան այդ պատճառներով բյուջեի սողության եւ այլն եւ այլն Հակոբյան նոր հիմնադրամում ներառվել է նվիր իր կյանքը։ Այս հիմնադրամը կապ չունի նվիր իր կյանքի հետ և ոչ մի հիմնադրամ չի ներառվել սրան, իսկ սա նոր ստեղծված հիմնադրամը և ինչու պիտի ներառվեր։ Իսկ ոլորտները մեկ անգամ եւս կարող եք ասել, որ ոլորտները հետեւյալն են՝ մշակույթ, կրթություն, առողջապահություն և սոցիալական ապահովություն։